رفتس اسمه خوسل ایم بودرایی ماسی بیدیوم نو تایم فور شاین پودر فرمان اوری فلیم این گرام اوره ماسا کارلی اصل این ماسا کنی داری کلینی بوری ساونه مارتن درست ویت گرسم Եկոզար տաստվից, արդեն 8 տարի է, սա անընդհատ իմ հետա, ոչ ձեռքս բռնում էր դենքցեի, ոչ էլ օգտագործում էի, բայց ոնց տեսնում եք, արդեն ահագին օգտագործած է, հիմա բացեմ, ուրեմն նշեմ, որ ես այս բուդրայից բավականին շատ էի գնել, մոտ 4 թե 3. Եթե մի հատ գնում էիք սրանից, չէ, երկու հատ սրանից գնում էիք, մի հատ վազելին շրտներքն էիր էժան գնում, ես է մի ժամանակ օրեֆլեյմ չոբաներ էի գնում, հիմարի նման, ու դրա համար այս բուդրայից շատ գնեցի, հետո ընկերուհիներիս, ծանոթներիս նվիրեցի, ուրեմն նշեմ, որ այս բուդրան հենց առաջին առաջորվանից ինքը լավ չեր կսում, սա ես ուզում էի դենքցեմ ու երբ կսեցի փորձել չոտկերով, տոնային կրեմից հետո թեթևակի չոտկով վիկսացիանելու համար, արդեն այդ քան է վատ չեր, բայց էլի վատ էր, ինքը բավականին չոր էր, ու մտածեցի իրան փշրեմ ու սպիրտով նորից բացեմ, ու դա ավել իրան թարմություն տվեց, արդեն դեմքի վրա լավ էր տարածվում, բայց գնին համապատասխան, գինը մատչելի եթե գնում էիր, լինում էր 1650 դրամ, եթե չեմ սխալվում, 1650 դրամի համար ինքը պարզապես, ոնց բացատրեմ, ինքը ախ, ինքը նորմալ տոնայ, ինքը նորմալ կուդրա չի, ինքը շատ չորա, ինքը դեմքի վրա չի տարածում, ինքը դեմքի վրա գեղեցիկ չի նայվում, իրան գուպկավ չես պարողում տարածել, իրան մի կերպ չոտքով պիտի տարածես, մի խոսքով, ընկերուհիներից էլ, որ նվիրել է, իրանք է չոգտագործեցին, եթե տեսնում եք իրա պիգմենտացյան սա է, իպրթե, բայց մինչև էտ ընդհանապես չեր կսվում, դա այդպես, օրիֆլեյմից շատ բաներ եմ գնել դեշկով, եմ եղե հատուկ են բաներ այղե, որ ինձ դուր այկ, ես էտ ընթացքում, որ հիշում եմ ու ոչ մեկին խորուրդ չեմ տա այս բուդրան գնեք, 1600 դրամներն ենց չի ու շատ էժանա, որ այդնց ինչ-որ աղպվաճ առեն, սա ուղակի չգիտեմ, ծանկացած միջոց, որ ես ունենում եմ, մինչև որ ուզում ինչ-որ ձև գտնեմ իրան օգտագործեմ, դեն չգցեմ, սա էլ այդպես, քանի որ ես գնել էի, ապսոսս գալիս էր դենքցի, այդ միջոցը մեկներ չոտկերով կսելն էր, չոտը, հետը ոտ տակ, հետը մայ ստոլիկ, իմ ստոլիկն է, ես էլ իմ գիրքերն է, որ կարդում եմ Մուրացան, Գևորգ Մարզպետունի, ես իմ օրինց գրքերն է, բա, այսպես, ես էլ իմ զարդերն է, սրա մեջ, լավ, ինչի մասն էինք խոսում, խոսում էինք բուդրայի մասին, այս բուդրայից դժգոհ եմ, այս բուդրայից հիմա էլ արտադրվում, հիմա էլ են վաճառում, ովքեր չգիտեն, այս վիդյոն կնայեն, խոր չեմ տա ոչ մեկը այս բուդրայից գնեք, այս քանը այս վիդյոյ վերաբերյալ, մի բան էլ ձեզ ցույց տամ, սա էլ ընկերուհիս էր նվիրել ինձ, սա չիրեմ էլ ինչ ֆիրմայա, ինչ-որ անհատ կորած մոլորած ֆիրմայա, ուրեմն նշեմ, որ իրան ինչքան փորձեցի օգտագործեմ, մի քանի օր ինչ նվիրել է, ամեն ձև փորձեցի, ուղղակի կսում էի մաքրում դեմքս, կսում մաքրում դեմքս, միանգամից 5 րոպեվա ընթացքում
ինքը ցանի է վերածում։ Պիգմենտացիան էլի լավ չի, այսպես որ շրվում է, դա լավ չի։ Հոտը սովետական ժամանակների պուդրայի հոտա գալիս, սա չգիտեմ, սա ավելի կթափեմ, ոչ մեկին չեմ տա, սա կամ կարող ինչ-որ մեկին պետք է, չգիտեմ, դրանը կդնեմ, ինչ-որ մեկ եթե պետք լինի կվերցնի, սա չգիտեմ, հենց սկսում ես, 5 րոպե հետո դեմքի վրա սկսում բշտիկ-բշտիկ պրշիկներ դուրս գալը, հիմա ես սկսեցի, սկսեցի, որ դեմքից վրա ինչ-որ բաներ են դուրս տալիս, նորից մաքրեցի, հիմա անիմաս դեմքս վնասեցի, հիմա էլ պիտի մի շաբաթ սպասեմ, որ դեմքս սկսեմ բուժել, ամեն դեպքում սա չգիտեմ ինչ վնասակար հետն է USA, չգիտեմ ես ինչ պուդրի է, սենց պուդրի խանութներում չեմ տեսել, դա ինքն էլ մեղավոր չի, ուղղակի գնել եմ մտածել, բայց ես չեմ օգտագործում, ամեն տեսակի բաներ չեմ օգտագործում, ճիշտ է ինքը տվել այս ասեմ շնորհակալություն, բայց հենց առաջինից օգտագործումից դժգոհ էի, եթե այսպիսի ֆիրմա խանութում տեսնեք, եթե ժան կոսմետիկաները վաճառում են, եթե այսպիսի ֆիրմա տեսնեք, չգնեք, որովհետև չեք կարողանալ օգտագործել, հենց սկսում եք դեմքի վրա, սկսում է դուրս տալ միանգամից, օրինակ ես տոնային կրեմներ, պուդրներ օգտագործել եմ, ոչ թե միանգամից է դուրս տվել, այլ օրվա վերջում հասկացել եմ, որ դա պիտի չօգտագործեմ, որովհետև ալերգիկ ռեակցիա առաջացել, սա անմիջապես առաջանում, ոնց հասկացան, կերույցը լա այսպիսի պուդրափորձը, իր հետ էլ նման խնդիր առաջացել, այդ չգիտեմ ինչի այնց նվիրե, սա գնաց, սա դրենք գցում, այս երկուսը ամենավատ պուդրաներն է, սա գոնե օգտագործել լինում է, ալերգիկ ռեակցիա չի առաջացնում, սա ոչ չգիտեմ, ամեն դեպքում սա այսպես նպես չէի օգտագործելու, ինձ դուրս չէ գա, ոչ հոտը, ոչ դիզայնը, ոչ մի բան, սա էլ նորից ասեմ, խորհուրդ չեմ տա ոչ մեկին, որ գնել, անիմաստ գումար եք վատնելու, չգնեք այս պուդրան, այսքանը, ուզում եմ օգտակար վիճայր,